Եկեք մի քիչ հետ գնանք ձեր հարցով։ Հիշում եք 21 թվականի նախընտրական քարոզարշավը։ Ասենք նույն Վազգեն Գալստանյանը, այն ժամանակ Բագրատ, հետո չգիտեմ, էլի անհասկանալի ձևով սառեցնելով իր ծառայությունը, Ռոբերտ Քոչարյանի նախընտրական հանրահավաքին գալիս է, ելույթ է ունենում եւ բերում է այդ ժամանակ դեռ կաթողիկոս Գարեգին II-ի օրհնությունը։ Ինչ է դա, եթե ոչ մի քաղաքական գործչի կամ մի քաղաքական ուժի պաշտպանություն ընդդեմ մեկ ուրիշ քաղաքական ուժի։ Հիմա կարևոր էլ չի անունները։ Եվ այդ դիրքավորումը կամ այդ համախմբումը նոր չի, այսինքն ըստ էության այդ բոլոր գործող անձինք, որոնք որ երևում են կամ կերևան այս մոտ ժամանակներս, միշտ նույն գործով են զբաղվել վերջին մի քանի տարիներին։ Նույն մարդիկ իրենց աջակցել են, էլի մեր քաղաքացիները, որոնց մենք շատ սիրում, հարգում ենք, դա էլ իրենց իրավունքն է ազատ հավաքներ անելու։ Ասածս այն է, որ որևէ բան չի փոխվել ըստ էության, եւ սրացման այդ նոտաները, որ տենց ինչ որ առճակատում է գնում, թեժանում է սրան, 26-ից առաջ։